Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ եւ Կիլիկյան բարեսիրական միության հովանավորությամբ Երևանի Նարդոսի անվան թիվ 14 դրոցում Սիրայի երեխաների համար սիրական ծրագրով ստեղծվել է հիմնական հանրակրթական դպրոց առաջինից 9-րդ դասարանների համար դպրոցի գործունեության եւ կրթական ծրագրերի հետ կապված հարցեր են քննարկվել Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանի եւ Դամասկոսի հայոց թեմի առաջնորդ Արմաժ եպիսկոպոս Նալբանդյանի հետ հանդիպման ժամանակ ողջունելով հյուրին քաղաքապետ Տարոն Մարկարյանը մեկ անգամ եւս քաղաքապետարանի պատրաստ հստակությունն է հայտնել Սիրիայի երեխաների կրթության հետ կապված խնդիրների լուսմամբ եւ աջակցման հարցում։ Սիրական ծրագրով հիմնական հանրակրթական դպրոցը «El Aveli Dürin»-ը դարձնի Սիրիայի երեխաների ուսուցումը Երևանում։ Սիրիայ հընտանիքները առաջինիսկ օրվանից եղել են Մեր ուշադրության կենտրոնում եւ այսուհետ նույնպես քաղաքապետարանն անելու է հնարավորը, որ մեր հայրենակիցները Երևանում իրենց կան ինչպես տանը։ Նշել է քաղաքապետը հավելելով, որ արդեն իսկ Սիրիայի ընտանիքերի 58 երեխաներ Երևանի ավական ու որոշ맘 անվճար հաճախ Տամասկոսի հայոց թեմի առաջնորդ Արմաժ եպիսկոպոս Նալբանդյանն իր հերթին շնորակալություն հայնելով ջերմ ընդունելության համար հatkանշել է Երևանի քահակապետարանի եւ քահակապետ Տարոն Մարկարյանի հատուկ վերաբերմունքը Սիրա հայ ընտանիքերին աջակցելու հարցում։ Հանդիպման վերջում քահակապետ Տարոն Մարկարյանը մեկ անգամ եւս ընդգծել է, որ Երևանի քահակապետարանի դռները բաց են բոլորի համար եւ քահակապետարանն իր լիազորությունների շրջանակում պատրաստ է օժանդակել ու համապատասխան հայեր ձեռնարկել։